Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է իր աշխատանքները, եթերում ռևյուն է, այսօր հյուրընկալել ենք Սահմանադրական դատարանի նախագահի խորհրդական Գրիգոր Մուրադյանին։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Բարև ձեզ։ Խոսելու ենք Սահմանադրական դատարանի շուրջ վերջին ամենաթարմ իրադարձությունից և դրա հետևանքներից, պարոն Մուրադյան։ Ազգային ժողովը 3-75 կողմ և 34 դեմ ձայներով, որոնց գումարվեցին նաև այն պատգամավորների ձայները, ովքեր երկրում չէին, բայց ասել էին նախապես, որ իրենք կողմ են քվեարկելու այդ նախագծին, Սահմանադրական դատարանի դատավորներին վաղ կենսաթոշակի ուղարկելու օրենսդրական նախագծին կողմ են քվեարկել և ընդունվել է փաթեթն ամբողջությամբ։ Առհասարակ դուք ինչպես եք մեկնաբանում ազգային ժողովի կողմից այս քվեարկությունը և օրենքը ընդհանուր առմամբ։ Օրենքը ընդհանուր առմամբ, որովհետև քվեարկությունը դա իրենց իրավասության մեջ է, չէի ցանկանա մեկնաբանել։ Իհարկե մի քիչ տարօրինակ է, որ բացակապ պատգամավորները այլ ռեժիմով կարծիք են հայտնում, պետք է մի հատ պարզել դա ԱԺԿ կանոնակարգ սահմանադրական օրենքով նախատեսված է, թե ոչ, բայց սա ուրիշ խնդիր է։ Ինչ վերաբերում է բուն օրենքին, ապա այդ օրենքը որևէ լեգիտիմություն իմ խորին համոզմամբ չի կարող ունենալ և չունի։ Դա ընդամենը ձևական մի փաստաթուղթ է, որով փորձ է արվում կամավորության քողի ներքո ըստ էության հասնել նրան, որպեսզի Սահմանադրական դատարանի դատավորների մեծամասնությունը հրաժարական ներկայացնեն, օգտվելով, շատ են դա համարում այդ գնահատում ոսկեաձեռք սեղմում, ես կգնահատեի ընդամենը ոսկեգույն պատուհան, հա, կամ սողանցք, այդ ոսկեգույն սողանցքից, և հնարավոր կլինի ձևավորել այնպիսի մեծամասնություն, որը կարտահայտի այսօրվա քաղաքական իշխանությունների կամքը։ Պարոն Մուրադյան, եկեք բարձ խոսենք, այսօր առաջնահերթ ինչ խնդիր ունեն լուծելու իշխանությունները, որ մտածում են, վախենում են կամ մտավախություն ունեն, որ Սահմանադրական դատարանը այդ կոնվենցիա ասեմ, օրենք ասեմ, միջազգային փաստաթուղթ ասեմ, ինչի համար են իրանք վախենում, որ մտածում են, որ Սահմանադրական դատարանը դա կճանաչի հակասահմանադրական, բայց իրենց խիստ դա պետք չի։ Այդ հարցը երևի թե իրենց կարող եք տալ, բայց Սահմանադրական դատարանի լիազորությունների պարս ընդամենը ուսումնասիրությունը կարող է փաստել, որ Սահմանադրական դատարանը սկսած ձեր ասած կոնվենցիաներից, ներառյալ նաև Ռոբերտ Քոչարյանի հետ կապված գործերը և այլ հնարավոր նման գործեր, ես խոսում եմ ոչ թե իր գործի մասին, այլ Սահմանադրականության հարցի մասին, իր գործի առնչությամբ, ինչու չէ նաև ընդրական վեճեր, այսինքն նոր ընտրությունների արտահերթ կամ ոչ արտահերթ ընտրությունների առնչությամբ Սահմանադրական դատարանը ունի այդպիսի հնարավորություններ, այդպիսի լիարժեք կարողություն հակազդելու հակասահմանադրական ցանկացած առանցքային քայլի։ Չմոռանամ ասել, որ սահմանադրական բարեփոխումները նախնական սահմանադրական վերահսկողության են ենթակա Սահմանադրական դատարանում։ Ցանկացած սահմանադրական բարեփոխում, որը կնախաձեռնի քաղաքական իշխանությունը, պետք է գնահատվի Սահմանադրական դատարանի կողմից, այսինքն բոլոր, այո, նախապես։ Ուստի բոլոր առանցքային հարցերի վերաբերյալ Սահմանադրական դատարանը այս կամ այն չափով, շատ դեպքերում նաև էական և կանխորոշիչ դեր է ունենալու։ Ուստի ակնհայտ է, որ Սահմանադրական դատարանի կազմի փոփոխությունը չէր կարող չլիներ գերխնդիր այս քաղաքական իշխանության համար։ Միևնույն ժամանակ, որպիսի այդ հարցի լուծմանը իրենք հասնեն, իրենք պետք է տապալեն Սահմանադրական կարգը, եթե դա անեն անօրինական, որովհետև Սահմանադրության առաջին հոդվածից է ծանցվում, դատավորների անփոփոխելիության սկզբունքը։ Վենետիկի հանձնաժողովը հատուկ այս իշխանությունների համար մի քանի անգամ այդ շեշտադրումը արել է, որ քաղաքական իշխանության փոփոխությունը որևէ կերպ չպետք է ազդի Սահմանադրական դատարանի դատավորների պաշտոնավարման անվտանգության վրա, որովհետև նաև դրանից է կախված դատական իշխանության անկախությունը դատավորների անփոփոխելիությունից։ Դրանից կախված է, այո, դատական իշխանության անկախությունը, դրանից կախված է ընդհանրապես այն, թե մենք իրավական պետություն ենք, թե ոչ։ Այսինքն դա տարական, այնպիսի տարական սկզբունք է, դասագրքային ճշմարտություն է, որի դեմ գնալը ուղղակի կհանգեցնի նրան, որ Հայաստանում կտապալվի Սահմանադրական կարգը։ Դրա համար ընտրվել է հիմա մի ձև,
որ իբրև թե օրինական ճանապարհով, առաջին հայացքից օրինական ճանապարհով դրդել սահմանադրական դատարանի դատավորներին, որպեսզի իրենք հրաժարական տան։ Նախ հարցը ցակում, ինչու այդ նախագիծը, նախորդ անգամ էլ այդ մասին խոսեցինք, չի ուղարկվել սահմանադրական դատարանի աշխատակազմ պրակտիկ։ Այդպես էլ չուղարկվեց։ Այդպես էլ չուղարկվեց։ Սա օրենսդրական գործընթացի կոպիտ խախտում է։ Այսինքն ինքնին արդեն օրենսդրական գործընթացի տեսանկյունից մենք ունենք լուրջ խնդիր իրավաչափության առումով, բայց սա էլ այդքան էական հանգամանք չէ։ Էական է այն, որ ակնհայտ է այս քաղաքական իշխանությունների չարակամությունը այս օրենքը ընդունելիս։ Դա փաստվում է նրանով, որ մինչ այդ նախաձեռնվել եւ իրականացվել են տարբեր ոչ իրավաչափ գործընթացներ, բռնաճնշումներ սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ, հարուցվել են արհեստական քրեական գործեր սահմանադրական դատարանի նախագահի մերձավորների կամ որոշակի աղերս ունեցող անձանց նկատմամբ, եւ հենց իր հետ կապված խախտվել է այդ քրեական գործերի առնչությամբ մեկ անգամ խախտվել է սահմանադրական օրենքը այդ գործընթացի գաղտնիության եւ ՍԴ դատավորի հեղինակությունը չարատավորելու մասով։ Բացահայտ ձևով քնչական մարմինները խախտել են սահմանադրական օրենք։ Բազմիցս շեշտվել է, որ սա քաղաքական գերխնդիր է, սահմանադրական դատարանի կազմի փոփոխությունը։ Իհարկե դա սկողվում է նրանով, որ իբրև թե մենք պետք է ունենանք նոր սահմանադրությանը համապատասխանող սահմանադրական դատարան, այսինքն նոր սահմանադրություն ասելով իրենք հասկանում են բացառապես 7-րդ գլուխը, մոռանալով առաջին հոդվածը 18 թվականի ապրիլի մեծ հետո, այո, մոռանալով առաջին հոդվածը, այսինքն անկախությունից, ինչպես դուք նաև փաստեցիք, ածանցող անփոփոխելիությունը, անփոփոխելի առաջին հոդվածը ի դեպ սահմանադրության, մոռանալով անցումային եւ եզրափակիչ դրույթները սահմանադրության։ Այսինքն, պարոն Մուրադյան, ես ճիշտ եմ հասկանում, որ իշխանություններին դուք կոպիտ ասած մեղադրում եք այն բանում, որ սահմանադրությունը իրենք մեկնաբանում են ոչ թե որպես մեկ ամբողջական օրենքի սահմաններում, այլ կոնկրետ առանձին դրույթների։ Այո, ընդ որում մեկնաբանում են շատ յուրովի և շատ պարզունակ մոտեցմամբ։ Այդ մոտեցմամբ իրենք այդ նախագիծը ներկայացնում են նաև Վենետիկի հանձնաժողովում, Վենետիկի հանձնաժողովը կատեգորիկ դեմ է արտահայտվել այս մոտեցմանը։ Իրենք ասում են, որ խիստ կողմ է եղել նախարտադրության նախարարը համնային դեպս։ Վենետիկի հանձնաժողովը այն շարժառիթների վերաբերյալ թող ուշադիր կարդան Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը, որոնք իրենք ներկայացրել են նաև ազգային ժողովում որոշակի մասնակի ձևափոխված այս, օրինակ հանել են նախկին հանցավոր ռեժիմի հետ փոխկապակցվածությունը, եւ այն ես պաշտոնական հիմնավորումների մասին եմ խոսում, չնայած ԱԺՄ նորից այդպիսի անհեթեթ ինչ-որ մեղադրանքներ էին հնչում, բայց հանելով դա չարակամությունը փոխվում է, թե ոչ, չարակամության պարագայում մենք ինչպես կարող ենք խոսել կամավոր կենսաթոշակի մասին։ Մի դիտարկում եմ այստեղ կամավորության սկզբունքի հետ կապված։ Վենետիկի հանձնաժողովը, որքանով ես եմ հասկացել, խիստ է դրել կամավորության հարցը, որպեսզի կամավոր լինի։ Հիմա, պարոն Մուրադյան, եթե ժամկետ է սահմանված մինչև հունվարի 31-ը, եւ հունվարի 31-ին էլ ըստ էության ամսուկես ժամանակ է մնացել, ժամանակ էլ այնպես շատ չի մնացել, այստեղ հակասության մեջ չի մտնում կամավորության սկզբունքի հետ, եթե մարդուն պարտադրում են սեղմում են ժամկետների մեջ։ Այսինքն ֆորմալ տեսանկյունից ձևական առումով չի մտնում, բայց բովանդակային առումով ակնհայտ է, որ այն դատավորները, որոնք կցանկանային օրինակ տեսականորեն օգտվել այդ առավելությունից, այդ հնարավորությունից, հասկանում են, որ երկու ամիս հետո, չէ, արդեն այդ հնարավորությունը չեն ունենալու։ Սա հոգեբանական անուղակի հարկադրանք է, թե ոչ։ Ես կարծում եմ, որ այո, գուցե դա չի կարելի ինքնին դիտարկել որպես հարկադրանք այն իմաստով, որ դատավորին պարտադրում են հրաժարական տալ, բայց այն քաղաքական գործընթացների համատեքստն, որ տեղի են ունեցել սահմանադրական դատարանի շուրջ, կրկնում եմ, ոչ թե դատարանում, այլ դատարանի շուրջ, եւ դեռ կարող է տեղի ունենան, եթե սահմանադրական դատարանի դատավորները չօգտվեն այս հնարավորությունից, ակնհայտ է, որ սահմանադրական դատարանի մի շարք դատավորների վրա իհարկե հնարավոր չէ օրինակ ներազդել մեծ ամասնության վրա իմ գնահատվան, բայց վստահ եմ, որ նու չի ուզի մեր կապարանոց հայտարարություններ անել, բայց գրեթե վստահ եմ, որ անհնարին կլինի
ներազդել մեծամասնության վրա, այդուհանդերձ, որպիսի օգտվեն այդ իրավունքից, իրենք իրենց աչքի առջև ունեն այն հեռանկարը, որից եթե չօգտվեն, ինչ կարող է կատարվել։ Իսկ ինչ կարող է կատարվել։ Այն ինչ որ առնվազն տեղի ունեցավ մինչև այս օրենքի ընդունումը, համանդրական դատարանի շուրջ այդ ձևակերպումը, այդ տարբերակը արդեն սպառել են, եթե դիմում են, ինչպես ձևակերպում են շատերը, օրինական կաշառքի տարբերակին։ Ես կարծում եմ, որ չեն սպառել, եւ դա իրենց մոտ միշտ պետք է լինի պաշարային տարբերակ, որովհետեւ իրենց համար դա գերխնդիր է։ Հիմա հետո ինչ ակցիաների կդիմեն, ինչ հնարավորություններ կօգտագործեն, դժվարանում եմ ասել, բայց իմ գնահատմամբ չեմ ուզում իհարկե պնդել, որ դա այդպես է, սպառել են քրեական հետապնդման հնարավորությունները, որովհետև այլևս դրանից հետո, եթե դատավորները չօգտվեն, ինչ որ քրեական հետապնդման վերսկսումը կամ դրա շարունակումը եւ այլն կլինի, ու ոչ թե ծիծաղելի, այլ կլինի երևի համաշխարհային սկանդալ արդեն, որից իրենք չոր դուրս գալու հնարավորություն շատ քիչ կունենան, որտեվ ակնհայտ կդառնա, որ ստերության այս օրենքներ հենց հարկադրանք էր, այնինչ միջազգային հանրությունը պարս եւ աներկբա իրենց բացատրել է, որ որևէ հարկադրանք այս մասով չպետք է լինի։ Իդե պարոն Մուրադյան, մեր տեղեկություններով իշխանությունները ներսում քննարկել, որ այնուամենայնիվ այդ գումար հսկական գումարը 630 միլիոն դրամ ամեն դեպքում մեծ քննադատություն էլ եղավ, չէ՞, որ բեռը հարկատուների ուսերին դնելու, եւ որոշել են, որ ընթացքում օրենսդրական փոփոխությամբ հանդես գան ազգային ժողովում արդեն ու հավասարեցնեն այդ գումարը սովորական կենսաթոշակի, այսինքն ինչպես որ եղել է իրականում նախկինում։ Դուք ի՞նչ տարբերակ եք դիտարկում այս օրենքը որևէ կերպ իրենք կարող են հարմարեցնել մեր գրպանի պարունակությանը, իշխանությունները նկատի ունեն բյուջեի։ Տեսեք, քանի որ իրենք ունեն ավելի քան 3/5 մեծամասնություն, չկա որևէ հակակշիռ այդ տեսանկյունից, այսինքն ցանկացած համանդրական օրենք կարող են ընդունել, նաև համանդրության այն հոդվածները փոփոխել, որոնք հարակվեյով փոփոխման ենթակա չեն, եթե իհարկե համանդրական դատարանը նախապես տա իր համաձայնությունը դրա առնչությամբ իր որոշմամբ, բնականաբար իրենք որևէ խոչընդոտ չեն ունենա ցանկացած ժամանակ փոխել այս համանդրական օրենքը։ Ընդամենը պետք է ապավինել նրան, որ խոստում են տվել, որ դա չեն անի։ Այսինքն ցանկացած պահի կարող են օրենքը ճանաչել հակասահմանադրական։ Ճանաչելու պահով, կարծում եմ, այո, որովհետև այս օրենքը մի շարք խնդիրներ ունի, ես արդեն նշեցի, որ այդ օրենքի ծագումնաբանությունը այնպիսին է, որ դժվար է փաստել, որ խոսքը իսկապես կամավոր կենսաթոշակի ինստիտուտի մասին է։ Փաստորեն համանադրական օրենքի առնչությամբ հետադարձ ուժի այդ կանոնը չի գործում։ Այսինքն, եթե չեղարկեն օրենքը, ճանաչեն հակասահմանադրական, այդ թոշակից կզրկվեն դատավորները։ Քանի որ դա հիմնական իրավունք չէ, այսինքն կարող են չեղարկել այդ օրենքը, եթե դա ճանաչվի հակասահմանադրականի դեպ։ Կարող են ուրիշ բան արել, ընդամենը սահմանել կենսաթոշակի այն սովորական չափերը, որ այսօր դատավորները համանդրական դատարանի ստանում են, եւ սա չի լինի մեծ հաշվով խոստման խախտում, բայց հաշվի առնելով այս օրենքի թերությունները եւ այն, որ նա հատկապես նաեւ խտրականություն է ցուցաբերում այն դատավորների նկատմամբ, այն երկու դատավորների, որոնք ընտրվել են 18 թվականից, այսինքն այստեղ օրենքի արժեվ հավասարության տարական համանդրական սկզբունքը խախտվում է։ Կարգավորումներն այնպես արել, որ օրինակ Վահե Գրիգորյանին եւ Արման Դիլանյանին սա չի վերաբերում։ Չգիտեմ, այդ դա ամենամեծ թերություններից մեկն է, նաեւ չհաշված այդ ցակումնաբանության տեսանկյունից չարակամությունը օրենսդրի, ամենամեծ թերություններից մեկն է, որը հիմք կտա թե այս համանդրական դատարանին, թե նաև մյուս համանդրական դատարանին, ես իհարկե դատավորների փոխարեն չեմ ուզում կարծիք հայտնել, բայց իմ խորին համոզմամբ հիմք կտա օրենքի արժև բոլորի հավասարության խախտման հիմքով այդ մասով գոնե ճանաչել սա հակասահմանադրական, իսկ այնտեղ ուրիշ մեծ հաշվով ուրիշ դրույթներ էլ չկան։ Այսինքն, եթե այս իշխանությունները ցանկանում էին իսկապես կամավոր կենսաթոշակի ինստիտուտ մցնել, պետք է պարզապես սահմանային այդ դրույթը, թույլ տալով ցանկացած պահի, ցանկացած դատավորի հրաժարական տալու դին, անկախ այդ տարբերակումից, նախկինում անդամ հանդիսացած, ներկայումս պաշտոնավարող թե ոչ, ցանկացած ժամանակ հրաժարականի հիման վրա ստանալ որոշակի կենսաթոշակ։ Այստեղ ուրիշ ներերեցություն ուրիշ խնդիր էլ կա,
կենսաթոշակային ապահովության մասով առանձնահատկություններ էական չկան սահմանադրական դատարանի դատավորների եւ մյուս դատարանների դատավորների միջև, հարց է ցակում։ Ինչու նրանց չի վերաբերվում։ Խտրականություն չի, արդյոք այլ դատարանների, այո, դատարանի դատավորներին սա։ Եթե անգամ խտրականություն չի, բայց օրենքի արժեվ հավասարության սահմանադրական հիմնարար սկզբունքը ակնհայտորեն խախտվում է, չէ՞, այստեղ։ Առնվազն գոնե սա քննարկման առարկա պետք է դառնալ։ Մի պատճառաբանություն եմ լսել, որ Վենետիկի հանձնաժողովը ասել է, որ բոլորին թոշակի ուղարկելը վտանգավոր է, բայց եթե վտանգավոր է, դա պետք է հասկանալ, չէ՞, այդ հեռանկարը, որ էստեպտիկ դատարանի դատավորներին բոլորին թոշակի ուղարկելը վտանգավոր չէ, ընդունենք իրավիճակ, որ մեծամասնությունը գրում է այդ կամավոր կենսաթոշակի անցնելու դիմումների, չէ՞ ստացվում, համազգական դատարանը կոլապսի չի ենթարկվում։ Իրենք իբրև թե մի դրույթ են նախատեսել, որ այդ դեպքում 15-օրյա ժամկետում առաջադրման ժամկետը ավարտվելուց հետո իրականացվում է ընտրություն։ Արդյոք սա կանխարգելելու է ձեր ասած կոլապսը, այսինքն հնարավոր են դեպքեր, երբ օրինակ, ինչպես որ եղել էր նաև նախկինում, հնարավոր չլինի առաջադրել անգամ սահմանադրական դատարանի դատավորներ։ Իհարկե հնարավոր են, մանավանդ այս իրավիճակում, մանավանդ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ցանկացած բարձր մասնագիտական եւ բարոյական որակներ ունեցող իրավաբան դժվար թե այս իրավիճակում գնա համագործակցության ներկայիս քաղաքական իշխանության հետ։ Եվ պետք է չեն այդպիսի որակներ ունեցող իրավաբաները ստամենայն։ Հետևաբար այդ գործընթացը կարող է տևական ժամանակ կանգառնել եւ հարց է ցակում, եթե դա այդպես է, այդ ռիսկերը, ինչպես որ Վենետիկի հանձնաժողովն էր հորդորում, վերացվել են թե ոչ, դրանք կառավարելի են դարձել, այսինքն այդ ժամկետի ներմուծումը ռիսկերը չեզոքացրել է, իհարկե ոչ։ Պարոն Մուրադյան, այսօր քրեական օրենս գրքի քննարկումների ժամանակ արտադրության նախարարը մի այսպիսի արտահայտություն արել, ես ուզում եմ մեջբերել։ Վերից վար կոռումպացված հստակ մեխանիզմներով գործող դատական համակարգը, որը գոյություն է ունեցել մինչև 2018 թվականի մայիս-հունիս, որտեղ ուղակի հաստատված դրույքաչափերով կաշառքները վերից վար, վարից վեր իջել են, ունենալ նմանատիպ դատական համակարգ եւ այդ համակարգի պայմաններում լռել, ունենալ համակարգ, որը բացառապես կախվածության մեջ է եղել գործադիրից եւ այդ պայմաններում եւս լռել, իշխանափոխությունից հետո, երբ ձեռնարկում եք դատաիրավական բարեփոխումներ, ասում ենք եկեք դատական համակարգի անկախությունն ապահովենք, ասում ենք քաղաքասարակություն, եկեք ներգրավվեք ու մեզ հետ դա արեք, այդ պայմաններում որոշ հայտարարություններ մեկնաբանել որպես դատարանի նկատմամբ ճնշում, զավեշտից բացի որևէ այլ տպավորություն ինձ մոտ չի թողնում, նախարարն է ասել, Ռուստամ Բադասյանը, արտադրության նախարար։ Ինչու սահմանադրական դատարանը, պարոն Մուրադյան, ընդհանրաց չի գնում արդար դատական համակարգ ունենալու իշխանությունների տեսլականին։ Գիտեք, մի փոքր իմ արժանապատվությունից ցածր կհամարեի նման տեսակետները, նման ցածրորակ տեսակետները մեկնաբանելու համար, բայց ստիպված, որ հարց եք տալիս, ձեր հանդեպ հարգանքից ելնելով անդրադառնամ այդ հանգամանքին։ Եթե իրավաբանը նախարդարացնում է սահմանադրական դատարանի եւ այլ դատարանների շրջափակումը, դա համարում է իրավաչափ, եւ սա չի դիտարկում որպես ճնշում կամ գոնե ճնշման փորձ, ես այլևս ոչինչ չունեմ ասելու, կամ ինքը պետք է իր դիպլոմը այրի հրապարակայնորեն, կամ երևի ես, այդ տարբերակ չի մնում։ Դրանից հետո խոսել մեր կապարանոց առանց փաստերի, որ բոլոր դատավորները վերից վար կոռումպացված են, պարզապես սուտ է եւ էժանագին դեմագոգիա է եւ խապկանք է, որը ստեղծում են, որպեսզի հանրությանը ցույց տան, ինչքան վատն է դատական համակարգը։ Սա ընդհանրապես քարոշական էժանագին հնարքներ են, որոնցով այս մարդիկ փորձում են վարկաբեկել դատական իշխանությունը, այնինչ մենք ունենք պատմական շանս կայացնելու այս դատական իշխանությունը։ Հետո հարց են տալիս, բա որ բոլորը կոռումպացված են, բա իրենք ո՞նց են այդ աղմկահարույց դատավարությունները հիմա իրականացնում։ Այս մարդը հասկանում է ինչի մասին ընդհանրապես ինքը խոսում, որտեղ է ինքը հայտնվել, գուցե պատահականորեն հաշվի առնելով նաև նման գնահատականները։ Այսինքն, եթե այդպես է, ուրեմն այդ մարդ ոնց, ինչպես որ նախկինում ասում էիք, համատարած, համապարփակ վետինգ արեք, սկսելով ԲԴԽ նախագահից, ի դեպ, հիմա ԲԴԽ նախագահը համապատասխանում է այդ
լավագույն չափանիշներին միջազգային, հա, եւ իրենց սրտի դատավորն է, այսպես ասենք։ Ուստի, եթե դուք դա անելու եք, սկզբից դա արեք, հետո նոր իրականացրեք այդ աղմակահարույց դատավարությունները, բայց եթե բոլորը կոռումպացված են, պատկերացնենք դատավորը որոշում կայացրեց դատապարտել կամ արդարացնել մի շարք անձանց։ Այսինքն լեգիտիմ է իր որոշումը։ Իհարկե ոչ։ Ասում եմ, որ այն դատավորները, որոնք մինչև 18 թվականի մայիս-հունիս ամիսները եղել են կոռումպացված, հիմա կոռումպացված չեն։ Հիմա մենք կոռումպացված դատական համակարգ չունենք։ Հիմա դատական նախարարն է ասում։ Եթե եղել են կոռումպացված, կոռումպացված լինելը դա հանցագործություն է, չէ՞։ Այսինքն կոռումպացված ինչ են ժողում, կաշարք վերցնելը հանցագործություն է, չէ՞։ Այդ առումով են կոռումպացված եղել։ Եթե քաղաքական կոռուպցիայի տեսանկյունից ես խիստ կասկածում եմ, որ չկա այդպիսին հիմա այդ դատական համակարգում, բայց դա մի կողմ թողենք։ Եթե մարդիկ կաշարք են վերցրել, հիմա ինչ եղավ, այդ ով սրփա գրեց այդ ամենը, ես չեմ հասկանում, ով է իրենց այդ իրավասությունը տվել։ Քրեական օրենսգիրքը թույլ է տալիս, որ արդարադատության նախարարը, վարչապետը ազգային ժողով որոշեն, ոչ այժմ կոռումպացված էր, հիմա ոչ։ Որտեղ է այդ իրավասությունը, թող վկայակոչեն։ Մենք կհասկանանք, որ լավ, մարդիկ իրենց սահմանացան, որ ենքո սահմանած լիազորությունների շրջանակներում վերափոխեցին դատական իշխանության որակները։ Կոռումպացված լինել կամ չլինել հասկացությունը ենթադրաբար քրեական օրենսգրքի հոդված է։ Դա ավելի լայն է, բայց այն ինչի մասին ինքը խոսում է, հիմնականում ենթադրում է կաշառք վերցնելիս, դա հանցագործություն է։ Հանցագործություն է։ Այո։ Դրա մասն եմ ուզում խոսենք։ Հանցագործություն է, որը քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով պետք է դատապարտվի։ Քանի դատավոր ունենք մենք այդ հոդվածով դատապարտված։ Որքան հիշում եմ, Նոր Հայաստանում չակերտավոր, Նոր Հայաստանում միայն մեկը առայժմ, միայն մեկը։ Նկատի ունեք Իշխան Բարսեղյանի, Հեբոյան, եթե չեմ սխալվում, Գագիկ Հեբոյանի։ Այսինքն մնացածը կարող է սխալվեմ, բայց ես հիշում եմ այդ մի դեպքը, այսինքն այսինքն մի դեպքով ասել, որ համակարգային վերից վար թվերով ու հետաքրքիր է թվերի մասին տեղեկությունները որտեղից կարող են նախարար ունենալ կոնկրետ հաստատված թվերով կաշառքներ կարող եք իրեն հրավիրել եղել իրենք մեզ մոտ չեն գալիս նույն հաջողությամբ ցանկացած անձի մասին ցանկացած համակարգի մասին կարելի է դա պնդել օրինակ դատախազությունը վերից վար կոռումպացված չի եղել մինչև 18 թվականի ապրիլին հարց եմ տալիս քնչական մարմինները չեն եղել դատախազությունը հիմա չէ հիմա իրենց սրտի դատախազությունը չէ այն ժամանակ չեն եղել հավանաբար չէ ահա իրենք ասում են որ չէ իսկապես գործողությունների տրամաբանությունից ամեն դեպս այդ թող կանգնեն հայլու առաջ եւ իրենց աչքերից չխուսանավեն այդ ասելիս պարոն Մուրադյան ուզում հասկանալ այս օրենքի ճակատագիրը հետագա միջև գործողության մեջ մտնելը։ Երկու խմբակցությունները խորհրդարանական դեմ են քվեարկել այս օրենքին, իրենք որևէ գործողություն կարող են նախաձեռնել, թե ոչ, եւ եթե ոչ, ամեն դեպքում հասկանում են, որ այստեղ արդեն գնդակը նախագահի դաշտում է, որը ինքը պետք է ստորագրի, չէ՞, այս օրենքը, որ ինքը դառնա գործողության մեջ մտնելու ենթակա օրենք։ Ինչ կարող է անել նախագահը։ Նախագահը կարող է չստորագրել եւ դիմել սահմանադրական դատարան այդ օրենքի սահմանադրականության վերաբերյալ հարցով դիմում ներկայացնել այնպես ինչպես դա արել է մեկ երկու դեպքերում այո օրինակ կանխատեսումս այն է որ դա չի լինելու մյուս կողմից խմբակցությունները այսինքն ստորագրի իմ գնահատմամբ այո իմ գնահատմամբ այո չեմ ուզում ավելին մեկնաբանել ինչ վերաբերում է նրան խմբակցությունները կդիմեն թե չէ դրամաբանորեն եթե իրենք դեմ են այս օրենքին և գտնում են որ այս օրենքը լեգիտիմ չէ ոչ թե միայն դեմ են այն պատճառով որ բեռ է հարկատուների համար այս օրենքը դառնալու եւ այլն այլ գտնում են որ կա համանդրականության իսկապես խնդիր լեգիտիմության խնդիր կա կարծում եմ հետևողական պետք է լինեն եւ դիմեն համանդրական դատարան վերահսական վերահսկողության շրջանակներում օրինակ այլ հնարավորություններ էլ կան ենթադրենք լիազորությունների վերաբերյալ վեճի շրջանակներում ազգային ժողովի դեմ պայմանական եմ ասում հաշվի առնելով նաև օրենսդրական գործընթացի այդ թերությունները, որոնք կարող են նույնպես աղերսներ ունենալ սահմանադրության հետ եւ այլն։ Բայց ամենաքիչը ինչ հնա ինչը դրամաբանական է թվում վերացական վերահսկողության շրջանակներում դիմել սահմանադրական դատարան 1/5-ով։
պարոն Մուրադյան, օրենքը ներկայացնելիս նախարար Պադասյանը որպես փաստարկ նշում է միջազգային փորձը, հղում է կատարում այդ փորձին, կայակոչում է Վրաստանի, Ռուսաստանի Դաշնության, Ուկրաինայի, Դանիայի, Ավստրալիայի փորձը, Վրաստանում իդեպ կարծես թե նույն եղանակով են ուղարկել կեսաթոշակի, միևնույն ժամանակ ինքը պնդում է իհարկե, որ այս նախագիծը ամբողջությամբ համընկնում է Վրաստանի մոդելին, թեպետ Վրաստանի արտադրության նախարարն ասաց, որ օրինակ այդ իրենց այդ մոդելը խիստ քննադատության է ենթարկվել շատերի, այդ թվում նաև միջազգային գործընկերների կողմից. Ճիշտ է այդ առահետով գնալը նախապես գծված փաստորեն սխալ վստահության։ Գիտեք, ես ոչ թե իր խոսքերը պետք է հիմք ընդունեմ, այլ Վենետիկի հանձնաժողովի, որը իմ գնահատմամբ շատ ավելի հեղինակավոր հաստատություն է, ընդ որում համաեվրոպական շրջանակներում նույնիսկ։ Վենետիկի հանձնաժողովը պարզ ասել է, որ պարտադիր կենսաթոշակի ուղարկելու իրավական հնարավորությունը հակասում է միջազգային չափանիշներին և ինքը կատեգորիկ դեմ է։ Չգիտեմ Վրաստանում ինչ փորձ է կիրառվել, ճիշտ ասած չեմ ուսումնասիրել, չեմ էլ համարում, որ դա լավագույն միջազգային փորձը կարող է լինել, որպեսզի հիմնվեմ միայն դրա վրա։ Եվ Վենետիկի հանձնաժողովը ասել է, որ չկան չափանիշներ, որոնք կխոչընդոտեն կամավոր կենսաթոշակի ինստիտուտի ներդրմանը։ Եթե չկան չափանիշներ, նշանակում է չկա լավագույն միջազգային փորձ առնվազն։ Իսկ այնպիսի միջազգային փորձ, ասում է Վենետիկի հանձնաժողովը, որը մասնագիտանում է իրավական համեմատական վերլուծությունների վրա նաև։ Դա է այս կառույցի առաքելություններից մեկը։ Ուստի ես հակված եմ հավատալու կներեք Վենետիկի հանձնաժողովին այս հարցում։ Վենետիկի հանձնաժողովի կարծիքը կամայական մեկնաբանելու իրավական հետևանքները երկրի համար որը կարող է լինել, որոնք իրավական հետևանքներ չեն առաջացնի, իհարկե, որովհետև դա խորհրդատվական կարծիք է, բայց կարծում եմ լուրջ արտաքին քաղաքական հետևանքների կարող են հանգեցնել, գուցե ոչ հիմա անմիջականորեն, բայց անպայման հետագայում, ես նաև լինելով Վենետիկի հանձնաժողովի փոխարինող անդամ, շատ լավ գիտեմ, որ Վենետիկի հանձնաժողովը առանցքային խնդիրների վերաբերյալ, ինչպիսին է դատարանի անկախությունը, հատկապես սահմանադրական դատարանի դատավորների պաշտոնավարման անվտանգությունը, հետևողական է լինելու և այս իշխանություններին առնվազն դիտարկելու է այդ տեսանկյունից շատ ավելի խիստ չափանիշների հիման վրա, այսինքն հնարավոր խիստ միջազգային, այսպես ասած, երաշխավորական պարտավորությունների շրջանակներում շատ ավելի խիստ, քան մյուս այլ պետություններին, որոնք որ ըստ էության այս առումով աչքի չեն ընկել ոչ իրավաչափ մոտեցումների նկատմամբ մեծ հակվածությամբ։ Կարծում եմ, որ առնվազն սա է լինելու, և ես չեմ բացառում, բայց նաև եթե այս չակերտավոր կամավոր կենսաթոշակի ինստիտուտը նորից փոխակերպվի գրեհիկ քաղաքական ճնշումների և զորբայության, չեմ բացառում նաև իսկապես, որ հարցը կդրվի նաև ԵԽԽՎ-ի խորհրդանական վերհաջողովում, և չեմ բացառում, որ նախարարների կոմիտեն կստանձնի որոշակի հանձնառություն այս տեսանկյունից։ Այո, այդ դեպքում կառաջանա նաև իրավական հետևանքներ և պարտավորություն վերականգնելու նախնական վիճակը։ Պարոն Մուրադյան, Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը այս նախագծի քննարկման շրջանակներում այսպիսի մի արտահայտություն արեց, որ ես տեղյակ եմ, որ կան դատավորներ սահմանադրական դատարանի, որոնք ցանկանում են հրաժարական տալ, այսինքն օգտվել այդ վաղ կենսաթոշակի հնարավորությունից։ Սա ինչի մասն է խոսում, գործարք, պայմանավորվածություն նախապես, ինչ կարող է սա լինել։ Գիտեք, թույլ տվեք մի փոքր ավելի լայն համատեքստում պատասխանել այս հարցին։ Տպավորություն է, որ այս քաղաքական իշխանությունները իրենք իրենց դատավճիռն են կայացնում։ Մայիսի 20-ին արդեն դա արեցին, հիմա յուրաքանչյուր հաջորդ քայլով դատարանների առնչությամբ վատարացնում են իրենց վիճակը օրենքի առջև։ Եվ սա ոչ թե քաղաքական տեսանկյունից, այլ զուտ իրավական։ Չէի ցանկանա նաև այդ անձին մեկնաբանել, բայց նորից ելնելով հարցի կարևորությունից և ձեր հանդեպ հարգանքից նորից անդրադառնամ ստիպված այդ հարցին։ Եթե օրենքի ընդունումից առաջ դեռևս նման հայտարարություն է արվում, հարց է ծագում, սա գործարք է, այսինքն սա ինչ է, քաղաքական կոռուպցիայի դրսևորում է, որոշ դատավորներ ազդակներ են հղել իշխանությանը,
որ մենք պատրաստ ենք գնալու կենսաթոշակի եւ Ալեն Սիմոնյանը դա բարձրաձայնում է, թե ընդամենը անիմաստ հայտարարություն է, ինչ-ինչ կենցաղային խոսակցությունների հիման վրա, որոնք հասել են իր ականջին։ Եթե երկրորդն է, ուրեմն թող գնահատականը տա մեր ժողովուրդը, այդ թվում հաջորդ ընտրությունների ժամանակ։ Եթե առաջինը, կարծում եմ, պետք է հեքեցեն անհապաղ քրեական գործհարույցի եւ զբաղվի այս հարցերով, որտեղ դա ինչ է նշանակում։ Սա ուրիշ ինչպես կարող ենք սա հասկանալ, չէ՞։ Օրենքը դեռ չի ընդունվել, ինքը ազդարարում է, որ կան իմ տեղեկություններով, հա, կան, ինչպես դուք ասեցի, կան մարդիկ, որոնք պատրաստակամություն են հայտնել գնալ կենսաթոշակի։ Անկամ եթե օրենքը ընդունվել է, անկամ եթե օրենքը ընդունվել է, բայց իրենք այդ մասին դեռ չեն հայտարարել։ Եթե ընդունվել է, սա էլ է խնդրահարույց, որ իրեն են կամ, չգիտեմ, ում են տեղեկացրել այդ մասին, թե համանդրական դատարանի դատավորը որևէ իրավասություն նախ չունի տեղեկացնելու, վերնախ վերադասություն չունի, երկրորդը իրավունք չունի որևէ մեկին տեղեկացնել իր պաշտոնավարման առնչվող մտադրությունների մասին։ Եթե նույնիսկ տեղեկացրել է այդ այն անձը, որը, ես չեմ խոսում մասնավոր, հա, խոհանոցում խոսակցությունների մասին հարազատների միջև, եթե իրեն դա տեղեկացրել են պաշտոնապես, ինքը նախ իրավունք չունի դա ընդունել, երկրորդը ինքը պիտի միանգամից նախաձեռնի, որպեսզի այդ դատավորների նկատմամբ իրականացվի որոշակի առնվազն գոնը, կարելի է սկսել կարգապահական վարույթ, ինչու՞ չէ։ Դեպի սա իսկապես պաշտոնի հետ անհամատեղելի արարք է, առավել քան անհամատեղելի, ինչ է նշանակում, օրենքը չընդունված, ազդակներ են տալիս։ Ես կասկածում եմ, որ դա եղել է, բայց եթե դա եղել է, ուրեմն կարծում եմ, սա շատ լուրջ խնդիր է եւ այդ դատավորների համար եւ հատկապես այն անձանց համար, որոնք փորձել են մտնել գործարքի մեջ իրենց հետ։ Շնորհակալ եմ, պարոն Մուրադյան։ Ես նույնպես։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումն ավարտվեց, եթերում ռևյուներ։ Կհանդիպենք։